շուրջ 36 տարի աշխատում եւ ապրում, ստեղծում եմ այս գյուղում։ Առաջի հիմնադիրների մեկն եմ ընտանիքով։ Երբ եկա, երկու աղջիկ ունեի, մի աղջիկս 2 տարեկան էր, մեկը 6 ամսական։ Հիմա էնիկ արդեն թոռանտեր է, էնիկ արդեն ամուսնացրել է իրեն երեխեքը։ Ունեմ 10 թոռ։ Շատ մարդիկ եկան գնացին, որը Գյումրի գնաց, որը գնաց Երևան, Ռուսաստանի Դաշնությունում եւ այլ-այլ, բայց ես ընտանիքով մինչեւ օրս աշխատում եւ ապրում եմ այստեղ։ Ճիշտ է, կինս հիասթափված է, բայց ես ձգտում եմ հայրենիքը պաշտպանել, քանի որ իմ տղես եւ ծառայել է Արցախում, հետո մարտական դիրքեր եղել, 44 օրյա պատերազմի մասնակից եղել եւ ես վերջերս զորահավաքի եղել, ոչ մի բանից չի խուսափել, բայց աշխատանքի բերումով չեն ընդառաջել։ Ասեմ որ տղես բարձրագույն ավարտ է, հանկարծ որ դիմես կգործի բանի, չկա գործ չկա, բաց որ ասենք հայրենիքի պաշտպան, ես չեմ մեր պետությանը հակաճառել, որովհետեւ ես հայ եմ, նվիրված եմ իմ հայրենիքին, ապրում եմ ծովի մակերևույթից 2100 մետր բարձրության վրա, իմ ապրած տեղը Երևան քաղաքից գտնվում է 200 կիլոմետր հեռավորություն, 50 կիլոմետր գտնվում է Գյումրի քաղաքը, բոլորը ձգտում են լավ-լավ տեղեր, բայց մինչև օրս ես աշխատում եւ ապրում եմ իմ ընկերների, համագյուղացիների հետ համատեղ։ Էս ճանապարհը 36 տարի չեն սարքել։ Մեկ-երկու անգամ ավազը լցել են, ձնալի պես գնացել է։ Խնդրում եմ մեր կառավարությանը, վարչապետին անձամբ, եկավ Շուրաբադ, տեսավ ճանապարհների վիճակը, այդ Շուրաբադից մեր գյուղը 10 կիլոմետր է, եւ այն թարավն է այլի գյուղեր կա։ Թող շինեն, գնալով դատարկվի, հող կուզեն։ Եթե հողի վրա մարդ չապրի, երկիրը դատարկվի։ Նախկինում գյուղը 80 տնտեսություն էր, այսօր 30 տնտեսություն, 5 այլավոր ունենք ընտանիքով։ Գնալով գյուղը դատարկում է, ցանկացած գյուղերը վերցնես էս 9 գյուղը, մնացել է մեծ գյուղի չափ։ Շատ ցավալի է։ Չունենք բուժկետ, ունենք բժշկուհի նվիրված, բայց բուժկետ չունենք։ Ում դիմենք։ Շտապ օգնությունը գալիս է Ամասիայից մինչև այստեղ մոտավորապես մի ժամ, բայց կարելի է մի 20 րոպեվա գալ, եթե ճանապարհ լինի։ Նախկինում մարշրուտկեք կաշխատեին, միջքաղաքային տրանսպորտները, բայց հիմա այսօր ոչ մի բան չկա, ոչ մի ուշադրություն չեն տա, ընտրություն է, ընտրություն կան, ձայները կվերցնեն, հետո մոռանանք, հետո տեղը չի դեն, որ այստեղ բնակիչ կա։ Չէ՞ որ սա Հայաստանի հյուսիսն է, մի կողմում Վրաստանն է սահմանակից, մի կողմում է Թուրքիան, պարզ է բոլորի համար։ Ես խնդրած գալեմ կառավարության ուշադրություն դարձնեն, եթե այսպես լինի, գյուղերը մնա մեկ-երկու հոգի մարդ, շատ ցավալի է։ Առաջ անհանգիստ կմնանք, գիշերն որ քնեինք կմտածեինք հանկարծ անասուններ չտանեն, այսօր շնորհիվ իրեն մեր լավ տղոցը, հայ տղոցը, հայ սահմանապահներին, բարվոք է վիճակը, ոչ մի գողություն, ոչ մի բան, հանգիստ քնենք։ Այդ կողմից լավ ենք, եթե կառավարությունը մեզ ուշադրություն դարձնե, որ ստեղ է մարդ կա, բնակչություն կա, մենք հաստատ կապրենք։ Եթե չէ, մենք է վեշերս կապենք, կերտանք։ Երկիրը մնագը, տարածքը մնագը անտեր։ Գնալով այսպես դատարկում է հայկական գյուղերը։ Հող կա, եթե մարդը չապրի, չստեղծե, ում է պետք։ Գյումրիում ցանկացած մարդ ձգտե կերտալ, ասֆալտի վրա քայլել, մաքուր, Երևանում ապրել, ուրիշ լավ-լավ, բայց մենք 36 տարի ընտանիքով իմ կնոջ հետ, իմ վիճակս է, զատը ինչ ասեմ, աղջիկ ջան, ես է ճնշում ունիմ, գերհզոր, 150, 250, շաբաթը մեկ, ամիսը մեկ, նաև գտնվում եմ բժշկի հսկողության տակ, այս օրվա դժվար պայմաններում կապրենք։ Չենք ձգտել փափուկ տեղերը, բայց այսօր այս կոշտ, ցուրտ եղանակին, այսօր հարատևենք, կապրենք։